Աջարի սախալի մոցովիս ումաղլես Սապճոշի մոգալաքերպիս միմարդույանովա խուտջերա աշեմցիրաբուլի, ամիշես ախե մացլեստան ումաղլեսի Սապճոս դեպուտատի գիյա Մասալկենի Սաուբրովս, իգի գանմարդավուսրոմ սական ոմդեպլ դրիս գանմալուբաշի չամուսվար ամդեն ջերմը ուծևթ, դաց դամատ էբիտ խարջև սիտվովս, դեպուտատի միջնևցրոմ սականոմ դեպլու օրգանոս ամջամի դելի շենոպիտ ինվեստորեպիս դա ինտերեսեպը դա միղեպուլի թանխիտ չենոպիս կ Հոտխասի, դա ռած բունեբրվի է ծուդի է, դա ուպրով մեծած գտույթ, խոյլա տանամշոմյանս, խոյլա դեպուտաց արխավս մական արձ ապսախորեբրվի, աձ պիրադի դա մատաց սակմահոտ ուջիրտ կոմունիկացի ինվեստորս միեցես մագրամ սամցողորդ խալքի վերջամոդիս, իսետի սիղշերիտ ռոգոց պատում շիկնեմոտը, ամիտոմ եսինով ագադայից ես մաս, տավիսի էզոտի, դա զանացլոտ կալակշի աշենտես որսատորյանի մարդևի տանամետրով է պունկցոնալուրի շենոբով ու մագրեսի Սապճոս Սատուստ